Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով, կարճաթև թռիչք, մատչելի գին։ Դերասանուհի Լիա Զախարյանը ինստագրամի իր էջում նոր լուսանկար եւ տեսանյութը հրապարակել, որոնցում հանդես է գալիս հարսանեկան, գեղեցիկ զգեստներով եւ խենթ պարերով։ Օrer.am-ը նկատեց, որ նկարահանողներից մեկը Լիայի ուրախ պարին այսպիսի բնորոշում է տալիս. «Դու աչքիս միանգամից գնաս զալ»։ Իսկ ինքը դերասանուհին տեսանյութը մակագրել էր այսպես. «Crazy Bright, խենթ հարսիկ»։